Եթե խոսք է գրում տարածքային ամբողջականության մասին, ապա ես այն ավելի շուտ տեսնում եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ոչ թե Ադրբեջանի Պարագայում միջոցառմանը հայտարարել կոնգրեսական Ֆրենկ Փալոնը, ամերիկյան օրենսդիրները, ինչպես նաև ամերիկահայ փորձագետները ելույթներում բազմիցս նշեցին, ինքնորոշման սկզբունքը չի կարող կորցելով միջաորդի դեպքում անհասկանալիորեն արգելակվել մեկ ուրիշի Պարագայում. Well, I don't think that there's any reason to make any distinction. Ես չեմ կարծում, որ տարբերակումներ անելու որևէ պատճառ կա։ Ժամանակն է, որ համաշխարհային հանրությունը ճանաչի Արցախի անկախությունը։ 2007 թվականի ամռան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահական ընտրությունները ազատ ընտրությունների փայլուն օրինակ էին, եւ ես չեմ հասկանում, թե ինչու պետք է որևէ պետության ինքնորոշումը ճանաչվի, իսկ ժողովրդավարական Արցախինը ոչ։ Kosovo is being recognized by some countries and Kosovo-ի անկախությունը ճանաչում են որոշ պետություններ, ուրիշները ճանաչում են Օսիայի անկախությունը։ Իրականում պետք է գործի մեկ ընդհանուր չափանիշ, այն է մարդիկ պետք է ազատ ապրեն այն կառավարության ղեկավարմամբ, որ իրենք են ընտրել։ Կոնգրեսական Պատրիկ Քենեդին, որ արտաքնապես էլ հիշեցնում են հորեղբորը Միացյալ Նահանգների 35-րդ նախագահ Ջոն Քենեդին, հայտարարում է. Well, President Kennedy felt that Նախագահ Քենեդին հասկացավ, որ ազատության եւ իրավահավասարության պայքարը պետք է մղի ոչ միայն ամերիկյան մայրցամաքում, այլ պատճառով նա աջակցեց գաղութատիրության դեմ պայքարին։ Հենց դա ինձ մղում այսօր էլ ասելու Լեռնային Ղարաբաղը, որ բարեբախտաբար հաղթեց պատերազմում, հանուն ազատության մղվող համաշխարհային պայքարի էջերից մեկն է։ Վաշինգտոնում Հայաստանի դեսպան Թաթուլ Մարկարյանը նշեց Կովկասում վերջին զարգացումները եկան փաստելու, որ նմանօրինակ իրավիճակներում ռազմական լուծում գոյություն ունենալ չի կարող։ Հաղթահարելով պատերազմի վերկերն ու ավերածությունները, Արցախայությունը շենացնում է իր երկիրը, զարգացնելով ժողովրդավարական սկզբունքներ ու շուկայական տնտեսություն։ Ուզում եմ նաև նշել, որ Միացյալ Նահանգներում Ուդրո Վիլսոնի հայեցակարգից է ծագել ազատ ինքնորոշման վերաբերյալ սկզբունքը։ Արցախի ներկայացուցիչ Վարդան Բարսեղյանը Ղարաբաղյան հաղթանակը բնորոշեց համահայկական հաղթանակ բոլորիս ուժերով, իսկ ամռանը Արցախ այցելած ամերիկահայ Նելի Մարտիրոսյանի խոսքով ամեն անգամ Միացյալ Նահանգներում գնում կատարելիս ինքն իրեն հարց է տալիս, չէր կարող արդյոք տնտեսել այդ փողը եւ ուղարկել Ղարաբաղ։ Հայաստանի եւ Ղարաբաղի դիվանագիտական ներկայացուցիչները, ամերիկահայ համայնքը հիմնավորապես պատրաստվել էր միջոցառմանը, թողարկվել էին հատուկ պաստառներ, հայտարարություններ, նույնիսկ ավտոմեքենաներին փակցվող հատուկ նշագրումներ։ Վերջին օրերին Վաշինգտոնի փողոցներում հնարավոր է տեսնել ավտոմեքենաներ հետևյալ նշագրումներով. Արցախը Հայաստանը 20-րդ տարեդարձ գրված է այստեղ։ Այս նշագրումները պատրաստվել են Միացյալ Նահանգների հայդատի գրասենյակի կողմից եւ բաժանվել Կոնգրեսում տեղի ունեցող միջոցառման մասնակիցների, ամերիկահայերի եւ ամերիկացիների, ովքեր սատարում են Արցախի անկախությանը։ Միաժամանակ հազարավոր ամերիկահայեր հետեւյալ բովանդակությամբ նամակներ են ուղարկում Կոնգրեսի անդամներին։ Այս տարի Ադրբեջանի նախագահ Ալիևը հարցակում կազմակերպեց Արցախի ուղղությամբ եւ հայտարարեց, որ Երևանը ադրբեջանական քաղաք է։ Մենք հայտարարում ենք, Արցախի ինքնորոշումը վիճարկման ենթակա չէ։ Haykaram Nahapetyan, Haylur, Washington.